Հրապարակը գրում է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը 3 գաղտնի հրամանով արգելել է պաշտպանության նախարարության ստորաբաժանումներին ու հրամկազմին Արցախի Հանրապետություն բարակապակցությունը օգտագործել ստորաբաժանումներին ուղված նախարարի գրավոր հրամանագրում բառացիորեն ասվում է. Անհրաժեշտ է լեքսիկոնից հանել Արցախի Հանրապետություն բառը, օգտագործել միայն Լեռնային Ղարաբաղ բառերը։ Նորաթուղթ զինվորականի հրամանը մեծ դժգոհություն է առաջացրել ճանապարհ անցած սպայակազմի շրջանում, բայց Հայաստանում, ինչպես շատերը, նրանք էլ գերադասում են լռել, նախընտրելով իրենց պաշտոնները։ Ժողովրդի տեղեկություններով Արսեն Թորոսյանի շուրջ բարձրացրած աղմուկից հետո ԿՊԱ-ական պատգամավորները շունչները պահած սպասում են, թե հաջորդը ում հերթն է։ Բանն այն է, որ Թորոսյանի պաշտոնավարման ժամանակ եղած կոռուպցիոն վերջին բացահայտումները բարկացրել են Փաշինյանին, որը սիրում է տարբեր առիթներով հայտարարել, թե Հայաստանում կոռուպցիա չկա, բայց այնպես է ստացվում, որ հենց իր թիմակիցներն են կոռուպցիայի կենտրոնում։ Թորոսյանի հետ կապված աղմուկից հետո Փաշինյանը որոշել է պատժել թիմակիցներից 1-2-ին ևս, որ օրինակ լինի մյուսներին։ Նրանց զոհաբերելով նա մտադիր է մի կրակով երկու նապաստակ սպանել, հանրությանը ցույց տալ, որ ինքը կոռուպցիայի դեմ անզիջում պայքարը մղում, չի խնայում անգամ սեփական թիմակիցներին, բացի այդ զսպել մյուսներին, որ չհայտնվեն նման սկանդալների կենտրոնում։ Այդ պատմությունները ազդում են Փաշինյանի վարկի վրա, ԿՊԱ-ական պատգամավորներից շատերն այս ընթացքում հասցրել են կտրուկ բարելավել իրենց սոցիալական վիճակը, նոր բնակարաններ ու մեքենաներ են ձեռք բերել։ Դրա համար բոլորը շունչները պահած սպասում են, թե Փաշինյանի հրահանգով ու իրավապահների թեթև ձեռքով ում անունն է հայտնվելու կոռուպցիոն սկանդալի կիզակետում։ Փաստում էլ կարդում ենք, տևական ժամանակ է ԵՄ դիտորդական առաքելությունը մշտապես դիտարկումներ է անցկացնում հայ-ադրբեջանական սահմանին։ Առաքելության հետ կապված, ինչպես եւ ընկալելի էր, հնչում են քննադատություններ հատկապես ռուսական տիրույթից, որտեղ դա անկալում են որպես հերթական գործարքը ընդդեմ Ռուսաստանի ու ռուսական ներկայության։ Թերթը փոխանցում է, որ Հայաստանի իշխանությունները Եվրամիության առաքելության հետ կապված արդարացումների գործընթաց են սկսել, որը հիմնականում իրականացնում են իրենց թիմի արևմտյան կողմնորոշման ներկայացուցիչների, մերձիշխանական որոշանհատների միջոցով նրանց հանձնարարված է տեղեկատվական բարձր հարթակներում, հատկապես սոցցանցերում, դրական ֆոն ապահովել այս հարցով ԵՄ առաքելության աշխատանքները լուսաբանելու նպատակով նաև հատուկ խումբ է ստեղծվել։ Փաստում կարդում ենք, չնայած ընդդիմադիր դաշտն այս փուլում ընդհանուր առմամբ ներքաղաքական կյանքում պասիվ է, բայց որոշ ուժեր ակտիվություն են ցուցաբերում արտաքին դաշտում։ Վերջին երկու ամսվա ընթացքում նկատելի են ընդդիմության, մասնավորապես դաշնակցության ինտենսիվ շփումները Իրանի հետ։ Երկու ամիս առաջ Իրանում էր դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատրյանը, այնուհետև Հայաստան խմբակցության պատգամավորներ Քրիստինե Վարդանյանը, Ասպրամ Կրպեյանը, Աննա Գրիգորյանը, իսկ անցյալ շաբաթ բավականին ներկայացուցչական հանդիպումներ է ունեցել դաշնակցության Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սահաթելյանը։ Սրան զուգահեռ ընդդիմադիրները ակտիվ շփումների նոր փուլ են սկսել Մոսկվայի հետ այս օրերին։ Հագեցած օրակարգով Մոսկվայում են դաշնակցության բյուրոյի անդամ Արմեն Ռուստամյանը և դաշնակցության Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սահաթելյանը։ Թե որքանով այս այցերը ազդեցություն կունենան ներքաղաքական կյանքի վրա ու արդյոք կապ կունենան զարգացումների հետ, ցույց կտա ժամանակը, նկատում է փաստը։ Հրապարակն էլ գրում է, որ ազգային ժողովի պաշտպանության ու անվտանգության մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը 3 փայլել է հերթական խայտառակ հայտարարությամբ, նրա ղեկավարած հանձնաժողովի նիստում խոսելով ՆԳՆ-ին գաղտնալսելու հնարավորություն տալու մասին ու պատասխանելով ընդդիմադիրների դիտարկումներին, թե ԱԱՀ-ն քիչ էր գաղտնալսում այլ կառույցի ևս նման լիազորություն է տրվում, նա ահասել է. «Մեզ գաղտնալսում է ու լավ է անում, բարի լինենք, այնպես ապրենք, որ լսելու դաշտից դուրս մնանք, բա որ չլսեն»։ Ոնց ենք իմանալու, ով ինչ մտածեց այս երկրի գլխին, ինչ եղավ, թերթը հիշեցնում է, միայն դատարանի որոշմամբ ու քրեական վարույթի դեպքում է թույլատրում գաղտնալսել որևէ քաղաքացու։ Քոչարյանի 3 վագոհարները չեն սահմանափակվում, նա հայտարարել է, թե փառք Աստծո, Հայաստանում փշալարերի կիրառման ժամանակաշրջանն այլևս անցյալում է, ապա խոսակցության մեջ ներքաշել է քննարկմանը մասնակցող ներքին գործերի նախարարին, ով ևս հաստատել է Քոչարյանի
Հայաստանի սուտը։ Սա այն դեպքում, երբ պատերազմից հետո ընդդիմադիրների դեմ ոչ միայն փողոցներում են փշալարեր գործածել, այլև խորհրդանի շենքի պարիսպներն են փշալարերով պատել, իսկ շենքի բակում Փաշինյանի այցերի ժամանակ պայթուցիկ սարքեր էին տեղադրում, հիշեցնում է հրապարակը։ 168 ժամն էլ տեղեկություն ունի, որ ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վոլոդինին թանկարժեք նվեր է ուղարկել, որը հետ է վերադարձվել։ Նպատակն ու առիթը մոտ ժամանակներս թերթը կմանրամասնի, բայց նկատում է ամենահետաքրքիրն այն է, որ Սիմոնյանի նվերը Վոլոդինը վերադարձրել է, ասում են ռուսական կողմը, ԿՊԱ-կաններից հատկապես Ալեն Սիմոնյանին հանդուրժել չի կարող, պատճառը ըստ օդում կախված լուրերի այն է, որ վերջինս շատ ճկունկ էր, ով թռել է ռուսներից, նույնիսկ զրույցներում նշում է, թե իշխանափոխությունից հետո Հայաստանում չի ապրելու է Մոսկվայում։ Փաստորեն Մարշ Պրասոկը վերջերս է տեղի ունեցել, որովհետև մինչև վերջերս նա դեռ Ռուսաստանում էր թաքնվում։ 168-ը հիշեցնում է, որ Նարեկ Մալյանը 44-օրյա պատերազմից հետո 20 թվականի նոյեմբերին ուղիղ եթերում հայտարարել էր, որ ֆեյքերի բանակը, որը հայհոյում է զոհված զինվորականների մայրերին, քույրերին ու հարազատներին, ղեկավարել է Ալեն Սիմոնյանը, և նա թաքնվում է Մոսկվայում։